Բարև ձեզ։ Facebook-յան օգտատերերից մեկը ինձ ուղարկեց մի տեսագրություն, խնդրելով մեկնաբանել այն։ Դիտենք տեսագրությունը ու փորձենք մեկնաբանել։ Տեսակ, չէ՞ ինչի մասին է խոսքը։ Նախընտրական քարոզարշավի ընթացքում ՔՊ-ն իր կողմնակիցներին, աջակիցներին բաժանել է նմանատիպ լոգոտիպեր, որոնք փակցված են ավտոմեքենայի հետևի ապակուն եւ կոնկրետ այս ավտոմեքենայի վարորդը կարծում է, որ այդ լոգոտիպը իրեն վերապահում է օրենքը խախտելու իրավունք, հնարավորություն։ Տեսագրությունը կատարվել է Երևան-Մեղրի ավտոճանապարհի Արտաշատ քաղաքի հատվածում, որտեղ արագությունը, առավելագույն արագությունը 60 կմ/ժ-ն է, տեղադրված է տեսախցիկ, մշտապես շրջագայում են պարեկները, բայց չգիտես ինչու այս իրավախախտումը դուրս է մնացել պարեկների տեսադաշտից եւ 60 կմ/ժ թույլատրելի արագության պայմաններում վարորդը երթևեկում է 140 կմ/ժ-ից ավելի արագությամբ, վտանգելով թե երթևեկության մասնակիցների կյանքն ու առողջությունը։ Հիմա եթե այսպիսի բան աներ, ընդդիմադիր որևէ ուժի ներկայացուցիչ, ինչ էր կատարվելու այդ անձի հետ։ Վաղուց արդեն այդ ավտոմեքենան հատուկ պահպանվող տարածքում էր, էլ չասած, որ վարորդը ձերբակալվել էր։ Հիմա սպասում եմ ձեր արձագանքին, հարգելի ոստիկանություն։ Տեսնենք, թե այս վարորդի հետ ինչ կկատարվի, կամ կկատարվի, թե ոչ։ Ավտոմեքենայի համարանիշները տեսագրությունում պարզ երևում են։ Սպասում եմ ձեր արձագանքին։